Շուրջ 1200 պատանի ներկայացնում է Գեղարքունիքի մարզը «Հայրենիքը, արվեստն ու ես» ստուգատես մրցույթին։ Այն կազմակերպել են Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն ու Հայ փոքրիկ երգիչներ միջազգային ընկերակցությունը՝ մշակութային կրթության ոլորտի հաջողություններն ու բացթողումներն արձանագրելու նպատակով։ Լսում ենք երաժշտության, արվեստի, մյուս ճյուղերի պարարվեստ և կերպարվեստ կամ գեղանկարչություն, բոլոր հնարավոր դպրոցները, որոնք ուսուցանում են պետական ծրագրով։ Ստուգվում է ամեն ինչ պետպատվերով սովորող երեխաները, ինչպես են հաճախում, ինչպես են սովորում, ինչպես են ելույթ ունենում։ Մրցույթի առաջին փուլը համայնքայինն է։ Ներկայանում են մարզի համայնքների մշակութային հաստատությունների լավագույն մենակատարներն ու խմբերը։ Մրցույթը երաժշտական և արվեստի դպրոցներին ցուցաբերվող ուսումնամեթոդական աջակցության ձևերից մեկն է, ուղղված ոչ միայն աշակերտների, այլև ուսուցիչների կարողությունների զարգացմանն ու մասնագիտական աճին։ Մրցութային կարգը նոր մեթոդ էր, որը շատ հեռանկար կլինի իմ կարծիքով, որ արդեն մեկը մյուսին կսե՝ տես, իմ դպրոցը որտեղ է քաղում, համայնքն էլ է սկսում մտածել դրա մասին, համագործակցությունը ավելի լավ կլինի։ Իմ կարծիքով կշահի դպրոցը, երեխաները։ Երեխաները վատ չեն կարող լինի։ Մենք դասատուներով պիտի կարողանանք ակտիվացնենք երեխաներին։ Մրցակցության միջոցով բարձրացնել այն շեմը, որին պետք է ձգտեն նույնիսկ ամենահեռավոր բնակավայրերի կրթամշակութային հաստատությունները։ Այս սկզբունքն է հանրապետական ստուգատես մրցույթի հիմքում։ Ակնկալվում է 3000-ից ավելի աշակերտի և ավելի քան 900 մանկավարժի մասնակցություն մրցույթին ամբողջ հանրապետությունից։ Ներկայացված է գծանկար, գունանկար, ստեղծագործություն առարկաներից։ Դպրոցը նորաբաց է, 2 տարի է ինչ գործում է։ Փորձել ենք ցուցադրել ու հասկանալ, թե ինչ արդյունք ունի դպրոցը այդ 2 տարիների ընթացքում։ Հաշվետվության պես մի բան է, քանի որ երբ որ դրսի հետ համագործակցություն կա, այստեղ պարզ երևում է ինչն է թերացումը և ինչն է առավելությունը։ Մրցույթի երեք փուլում էլ նախատեսված են վարպետաց դասեր և մասնագիտական խորհրդատվություն։ Պարտադիր է ոչ միայն աշակերտների, այլև մանկավարժների մասնակցությունը։ Անահիտ Կարեյան, լուրերի համար։